ții. Nu capte. Շատ համեղ ու թարմ կրուասաններ են, ոչ մի տեղ ավելի համեղը չեմ կերել։ Գալիս եմ ուտելու մեկը, ուտում եմ երկու, երեքը, հլը հետս վերցնում եմ։ Տիկին Շամամի փոքրիկ սրճարանը հաճախորդներին կանչում է թարմ թխվածքաբույրով, հիացնում տեսական ու էսթետիկ գույներով, վերջնական կաշառում համերով։ Նա, Կատյա ջան, твоё любимое. О, ты вся моя любимая. Ой, спасибо тебе, моя хорошая. Փարիզյան անկյուն Վանաձորում քաղցրասերներն այսպես են ճանաչում հասցեն։ Արտադրամաս սրճարանի հիմնադիր Տիկին Շամամն էլ սիրում է կատակել։ Մակարոնն ու կրուասանը լինում են ֆրանսիական, իտալական, շվեցարական ու վանաձորյան իր պատրաստածը։ Ուզում են շոկոլադե, մենք տալիս ենք անանասի ջեմով։ Դե մարդը չի փորձել անանասի ջեմով, մեկ էլ փորձում է, հասկանում է, որ այդ է իր ֆավորիտը։ Խոհանոցում իմպրովիզների սիրահար է երկար տարիներ, սակայն պատրաստել է միայն տանեցիների, հյուրերի համար։ Իր հոբին տանից դուրս բերել, բիզնես դարձնել համարձակվեց ուշ ընդամենը 1.5 տարի առաջ։ Բարդ ու անհնարին էր սկիզբը թվում, բնավորությամբ հաղթահարեց, հաղթեց։ Իրականում ես շատ լավատես մարդ եմ, դե որ լավատես չլինեի, 55 տարեկանում չէի փորձի կյանքում իմ առաջին քայլերը անել։ 2 տարի առաջ որոշեց դիմել ու մասնակցել կին ձեռներեցներ կրթական դրամաշնորային ծրագրին։ Տանեցիներին դժվարությամբ համոզեց 3 ամսով բացակայել Վանաձորից գնալ Երևան ուսանելու, ձեռք բերեց համակարգչային գիտելիքներ, բիզնես կառավարում սովորեց, պատվով հանձնեց քնություններն ու խմբի լավագույն եռյակում հայտնվեց, ստացավ դրամաշնոր։ Հենց այդ գումարով կարողացավ այս տարածքը վարձակալել, կահավորել ու զբաղվել երազանքի գործով։ Առավոտյան ժամը 7:30-ից 8-ը արդեն այստեղ եմ ունում։ Տուն եմ գնում երեկոյան, երևի 10-ին, 11-ին։ Տնեցիները արդեն հոգնել են ինձ սպասելու, ճիշտը որ ասեմ, թե ես էլ բողոքում եմ, ասեմ, ես երկար տարիներ ձեզ եմ սպասել, հիմա էլ դուք ինձ սպասեք։ Պատվերները հիմա շատ են, խոհանոցում արդեն օգնականներ ունի։ Նույնիսկ մի ռուս երիտասարդի աշխատանքով ապահովել բազմատեսակ սուրճերի պատասխանատուն հիմա Կոստյանը և հրուշակագործուհին ժամանակ ունի տեսականին համալրել։ Անընդհատ աշխատում եմ նոր բույրեր, նոր համեր մտցնել իմ մենյուի մեջ, բայց միաժամանակ պահում եմ նաև ավանդականը։ Հիմա փորձեք այս հալվայից, դուք կզգաք, թե ինքը ինչ բույր ունի, տատիկի հալվայա ինքը։ Քանի որ հաճախորդներ նոր օրի ավելանում են, տարածքը նեղանում է, ժամանակն է ընդլայնվել, նոր աշխատատեղեր բացել։ Մի երազանք էլ ունի Տիկին Շամամը, այդ մասին գիտեն մշտական հաճախորդները, գանձանակն է նաև հուշում։ Ճանապարհ դեպի Փարիզ, հիմա մենք գումար ենք հավաքում։ Մեծ է ցանկությունը փորձել ֆրանսիական մակարոններ համեմատել իր թխածի հետ, այս կոկետ քաղցրավենիքի պատրաստման նոր հմտություններ գաղտնաձերծել, նաև ծանոթանալ ֆրանսիական մշակույթին և ուղղակի զբոսնել սիրո և երազանքների քաղաքում։